Սպերջենի աստվածաշնչյան ընթերցանություն ամեն երեկո Մարտի 10 Մարդը կարճ կյանք ունի և լիքն է ցավով Հոբ 14-րդ գլուխ առաջին խոսք Մեզ համար շատ օգտակար կլինի մինչ քնելը հիշել այս տխուր փաստի մասին, քանի որ այն կարող է օգնել մեզ ազատվել երկրավոր բաներից։ Այնքան էլ հաճելի չէ հիշել, որ մենք խոցելի ենք դժբախտությունների և նեղությունների համար, սակայն այդ մասին խորհելը կարող է խոնարհեցնել մեզ և հետ պահել սնապարծությունից, որպեսզի մենք էլ մեր հաջողության մեջ չասենք, թե տեղիցս չեմ շարժվի։ Սաղմոս 30-րդ գլուխ 6-րդ խոսք։ Դա մեզ թույլ չի տա շատ խորը արմատներ գցել այն հողի մեջ, որից շուտով պետք է տեղափոխվենք դեպի մեր երկնային պարտեզը։ Եկեք ուրեմն չմոռանանք, թե որքան փխրուն է այն հենարանը, որն իր վրա է կրում մեր ժամանակավոր օրհնությունները։ Եթե մենք տեսնեինք, որ երկրի բոլոր ծառերի վրա փայտահատի կացնով նշան է արված, և շուտով դրանք կտրվելու են, միթե կհամարձակվեինք դրանց վրա բույն դնել։ Իհարկե մենք պիտի սիրենք, սակայն սիրենք, հաշվի առնելով մահվան փաստը և պատրաստ լինելով բաժանմանը։ Մեր հարազատների հետ թանկ հարաբերությունները պարտքով են տրված մեզ, և այն պահը, երբ մենք պիտի վերադարձնենք դրանք պարտատիրոջը, գուցե շատ մոտ է։ Սա անշուշտ ճիշտ է նաև աշխարհային բարիքների համար։ Միթե հարստությունը թևեր չի առնում ու թռչում հեռանում։ Մեր առողջությունը նույնպես հուսալի չէ։ Մենք դաշտի ծաղիկների պես ենք, և չպիտի կարծենք, թե հավիտյան ծաղկած ենք մնալու։ Կա տկարությունների և հիվանդությունների համար նախատեսված ժամանակ, երբ մենք ստիպված կլինենք տառապանքի մեջ փառավորել Աստծուն և ոչ թե եռանդալից գործունեությամբ։ Չկա մի անվտանգ վայր, ուր կարող ենք փախչել և ազատվել նեղության սուր նետերից։ Մեր կյանքի սակավ օրերից ոչ մեկը ապահովագրված չէ վշտից ու ցավից։ Մարդու կյանքը դառը գինով լցված տիկի պես է։ Նա, ով երջանկություն է փնտրում դրա մեջ, նույն է, թե մեղր փնտրի աղի օվկիանոսում։ Սիրելի բարեկամ, վերին բաները փնտրիր, ոչ թե երկրի վրայինները, որովհետև այստեղ ցեցն ու ժանգն ապականում են, և գողերը պատը ծակում են և գողանում, բայց այնտեղ բոլոր ուրախությունները մնայուն և հավիտենական են։ Դժվարությունների ճանապարհն է, որ մեզ ապահով տուն կհասցնի։ Տեր, թող այս միտքը բարձ դառնա ամեն հոգնած գլխի համար։